Անկախ հաշտության նկատվածում վարչական շրջանների կողմից վարչությունը ներկայացվել թվով 43 անձի ժամկետային սպառտության վերաբերյալ տեղեկատվություն, այդ թվում Ալապկիր վարչական շրջանի կողմից 83, Կենտրոն վարչական շրջանի կողմից 57, Նոր-Նոր վարչական շրջանի կողմից 120 և Շենգայիթ վարչական շրջանի կողմից 223 գործ։ Նշված տեղեկատվությունները ստուգվել են և հաշվարվելուց հետո սահմանված ընթացակարգով ներկայացվում են իրավական վարչությանը։ Իսկ մնացած 8 վարչական շրջանները ինչ փուլում է։ Ունենք վարչական շրջան, 2 վարչական շրջան գրավոր հաստատել է, որ այլևս չունի պարտավորություն, դա Քանաքիա Զեյթուն և Ավան։ Չեք Քանաքիա Զեյթուն և Նուբարաշեն։ Ավանը բանավոր է ասել, որ ավարտել է, բայց գրավոր դեռ չեմ ստացել։ Այսինքն ինչքան որ ունեին, բան են արել, հա, իրենց վարչական շրջանում կա, իսկ մնացածը 4, 3, 7, մնացած 5 վարչական շրջանները։ Այդ հասկացա, այդ է հաշվեցինք, մնացած 5 վարչականները, Աչափնյակը։ Անձնարել ենք, պարոն քաղաքապետ, ճիշտ ասած չեմ տիրապետում, այս բան չեմ կարող պատասխանել, կճշտեմ ձեզ այսօրվա ընթացքում կասեմ։ Դա Արտաշեն։ Կճշտեմ դերեկացնա, բա։ Շուրջ ջան, ամեն մեկիդ այս հարցը 5 անգամ տվել եմ, էլի ամեն մեկիդ մի հատ հանձնարարական է 7 օրվա ընթացքում, ձեր ենթակայության տակն է եկամուտների հաշվառման, ոնց որ լիքը մարդ ունեք, որ չգիտեմ ինչով են զբաղված։ Դժվարաստ է դուրս գա, գնաք ձեր անձնակազմին հավաքեք, ասեք ինչ պետք է անեն։